Մեր օրերում, երբ որ հարևան պետությունը բացահայտ խոսում է Հայաստան եւ մասնավորապես Երևան ադրբեջանցիների հնարավոր վերադարձի ադրբեջանական քաղաք լինելու իրենց չակերտավոր այդ միֆի թեզերի կտրվածքով, մեզ համար շատ ուշագրավ է տեսնելու, թե Երևանի ծագման, Երևանի ծննդյան վկայական, հա, այսպես ասենք, այդ տեղավայրերը, հնավայրերը ինչ վիճակում են գտնվում։ Մենք սկսել ենք շրջայցը Կարմիր Բլուրից եւ մեր ունեցած նախնական տեղեկությունները այս պահին հաստատվում են։ Բացի այն, որ թանգարանը, Էրեբունի Երևան թանգարանը, որը ունի այս երեք վայրը՝ Կարմիր Բլուր, Շենգավիթ եւ Էրեբունի թանգարան, ավելի քան 1 տարի է չունի տնօրեն։ Երևանի այդ այցեքարտը հանդիսացող թանգարանի հետագա ճակատագրի հետ կապված կան լրջագույն անհանգստացնող դրվագներ, մասնավորապես ուրարտական պատը վերականգնելու նպատակ հետապնդող ահա այս աղյուսները, որոնք արտադրվել են հենց այդ նպատակով, այս պահին բարձթողի իրավիճակում են, ծրագիրը կասեցված է, հովանավորությունը եղել է ֆրանսիական կողմից շուրջ 200,000 եվրո դրամաշնորհի շրջանակներում, Գրենոբլի հողի ճարտարապետության ուսումնասիրության ինստիտուտի կողմից։ Այդ ծրագիրը կասեցված է, այդ ուրարտական պատի վերականգնումը, ռեստավրացիան, այսպես ասենք, հարվածի տակ է, եւ նաեւ մասնագետները մեզ ասացին, որ եթե աղյուսները, որ այս պահին մենք տեսնում ենք մեր աչքի առաջ, հաջողությամբ իրենց նպատակին ծառայեն, դա նաեւ հիմք էր հանդիսանալու, որ այդ արտադրությունը նաեւ տար այն նյութը, որով հնարավոր կլիներ Դվի մայրաքաղաքը վերականգնել։ Այսինքն նաեւ դա է կասկածի տակ։ Այստեղ մենք ունենք տեղեկատվություն, որ տեսահասկման համակարգերն էլ թերի են աշխատում, ու առհասարակ թանգարանային բլոկը, Էրեբունի թանգարանային բլոկը, մարդիկ, ովքեր կգան, կուզենան շարունակել ղեկավարել թանգարանը, այդ առումով կունենք ճգնաժամ։ Դրանք նեղ մասնագետներ են, ամեն մեկը չի կարող գալ այդ մրցույթին մասնակցել կամ նշանակվել։ Հետևաբար այստեղ խնդիրը ֆիքսեցինք, որ աղյուսները շատ անմխիթար իրավիճակում են, սրանք ժամանակ անց այլևս անպիտան են լինելու, ես վստահ եմ, եւ արդեն իսկ արված ծախսն է ջուրը ընկնելու եւ առհասարակ Կարմիր Բլուր հնավայրի ճակատագիրն է լինելու անորոշ եւ որը նաեւ սերտորեն շաղկապված է եւ Շենգավիթ հնավայրի հետ եւ բուն Էրեբունի թանգարանի հետ։ Այնպես որ մենք այս խնդիրները տեղում ծանոթանալով խնդիրներին նպատակ ունենք ամբողջական ինֆորմացիա ունենալ, տեղում համոզվել, որպեսզի ավագանու առաջիկա նիստի ժամանակ այդ հարցերը բարձրացնենք, լուծում պահանջենք։ Այստեղ նաև ենթատեքստ կա, որ ուրարտագիտությունը, Ուրարտուի հետ հայկական առնչությունները հերքելու հստակ ուղեգիծ կա, մասնավորապես պատմության 7-րդ դասարանի դասագրքում։ Այնտեղ Հայաստան, հայեր չի հիշատակվում Ուրարտուի հետ կապված եւ ողջամիտ ենթադրություն է առաջանում, որ այս ծրագրի կասեցումը սերտորեն շաղկապված է հենց դրա հետ եւ այս խնդրի բարձրաձայնումը, այս ահազանգի հնչեցումը նպատակ ունի կասեցնել, թույլ չտալ, որ մեր պատմությունը վերաշարադրվի, վերանայվի եւ շատ այսպես հարևան պետության պետական քաղաքականության հետ ինչ որ սինխրոն ձևով չգնա այս հատվածում հայկականության հետքի այդ հերքումը, վերացումը, մեր կապը առհասարակ Ուրարտուի հետ եւ առհասարակ այդ թված դրվագներից զատ Երևան քաղաքը ցանկացած զբոսաշրջիկի իր ծագման վերաբերյալ պատմամշակութային ցուցադրություն պետք է ունենա։ Մենք նաև ունենք տեղեկատվություն, որ Էրեբունի թանգարանում էլ մշտական ցուցադրություն այս պահին չկա։ Այսինքն մենք այսօր նաև այնտեղ ենք լինելու եւ փորձելու ենք հասկանալ իրականությունը ինչ է կատարվում։ Այս երեք հնավայրերն էլ Երևանի, այսպես ասենք, հենման կետերն են, որոնք եթե պատշաճ իրավիճակի չեն, ցանկացած, չգիտեմ, ասֆալտ կանեն, ջրահեռացում կանեն, ծառատունկ կանեն, դրանք առօրեական, այժմեական խնդիրներ են։ Երևանը իր պատմական արմատներից իրավունք չունի, այսպես ասենք, տարանջատվել եւ այս ամեն ինչը պետք է լինի քաղաքային իշխանության ուշադրության կենտրոնում, իսկ եթե իրանք փորձեն անուշադրության մատնել, այդ էլ այդ պարագայում էլ մենք կհարկադրենք այդ ուշադրությունը դարձնել Երևանի վրա։